Թողքո խոսքի քարոշչությունը, ուսուցումը, մեգնությունը, բոլորիս լինի օգնություն։ Միայն փառքի համար։ Ամեն։ Աստուծո գահի առաջ Նույնիսկ բազում հավատացյալներ կան, որոնք երևի թե դակիդության որպես արդյունք կարող են որակավորել, կարծում են կամ հավատում են, որ երկինքը լինելու է ցանցրացուցիչ մի վայր։ Ինչ են անելու այդ միլիարդավոր, դիլիարդավոր դարիները, որ գալու է, հիմա նոր բառը չեմ անում։ Երկրում 70-80-100 տարի հաստում ենք եւ էլ չենք ուզում ապրել։ Բա երկնքում այդ հավիտենական կյանքը ինչ ենք անելու։ Այնքան բան կանելու։ Այնքան բաներ կանանելու։ Միայն թե եթե Աստծո խոսքի ճշմարտությունները եւ ապակայում մեզի սպասվելիք կորցը, ծառայությունը, փառքը եւ հայտնաբերումները հասկանանք։ Բայց այդ բոլորը սկսվում են մի վայրից, մի փոփոխական դիրքորոշումից։ Մենք այսօր ապրում ենք ապակա հավիտենականությունից կամ ապակա հավիտենական կյանքի օվկիանոսից այս կողմը։ Գալու է մի բան, որ անցնելու ենք այն կողմ, ինչպես երեկ առավոտ մեր Սուսան դադիկը անցավ։ Հավատում ենք եւ շատեր անցնում են։ Հիմա Տեր Հիսուս հադիկ կանչում է իր մոտ։ Օրն է գալու, երբ մեծականակ բոլորիս հավաքելու է Եվդանի։ Եվ շուտով։ Անցյալի առավոտ միասնապար տեսանք հափշտակությունը եւ անցյալ գիրակիների ընթացքում հափշտակության նախապատրաստությունը Քրիստոսի հարս եկեղեցին, երբ որ իր առաքելությունը գավարդի, հայտնությունով անուն 3-րդ գլխի 22-րդ համարում գավարդի իր առաքելությունը երկրի վրա, այս բաներն յետք։ Ինչպես որ 1:18-ի մեջ ալ գրված է, 3 հատված ունի, չէ՞, հայտնությունը անցյալ, ներկա եւ ապակա։ Հայտնությունը յուրահատուկ քիրքն է, որով իր մեջ ընդգծվում է ժամանակակրական ցուցակը։ Ինչ որ դեսար, ինչ որ դեսնում ես եւ ինչ որ այս բաներից հետո պիտի լինեն հունարեն օգտագործվող բառը մետաֆտա մետա ապո աֆտա մետաֆտա մեկ բառի մեջ է 1:17-ի մեջ կտեսնենք այդ բառը եւ հիմա 4:1-ի մեջ նույն բառին կանդիպենք այս բաներն իդ ուրեմն արդեն ապակա հավիտենականության մասին է երբ եկեղեցին գավարդի իր առաքելությունը երկրի վրա հանգարձակի աչքոցել բանալու մեջ հրեշտակաբեդը փողը պիտի հնչեցնե ըստ Պողոս առաքյալի գրություններին Թեսաղոնիկեից 4-րդ գլխում եւ պիտի հափշտակվինք դերոջը մոտ լինելու հետո մուտք են կորցելու երկինք Հովանես առաքյալը որպես եկեղեցու ներկայացուցիչ չգսե այս բաներն իդ կդեսա երկնքի մեջ բացված թուրմը Առաջին ցայնը որ լսեցի փողի նման էր, որ ինձ հետ կխոսեր ու գսեր, հոս ելիր, հափշտակությունն է սա։ Եվ մետաֆտա, նույն բառը օգտագործե, ապակա հավիտենականության հետ կապված հարցերու մասին քեզի ցույց պիտի տամ։ Հոգին վրաս եկավ։ Դեսա գահմը թրված երկնքի մեջ արմատավորված։ Այդ գահի վրա մեկը նստել էր։ Նստողը Haspis եւ Սարթիոն քարերու երևույթ ուներ անցյալ գիրակի դեսանք այս բոլորը ինչ հիանալի էր Հասպիսը Սարթիոնը իր վրա երևույթ միացուլված եկեղեցին իր հետ եւ ձիածան գար աթորի շուրջը գսե զմրուխտի երևույթով այդ բոլորը դեսանք եւ գահի փոլորդիկը 24 ուրիշ գահերել գային եւ այդ գահերի վրա 24 երեցներ նստել էին Ջերմական դերցներ հակած ու գլուխնին ոսկի բսակներ ունեին։ Ասով վրա պիտի անդրադառնանք, բսակների վրա պիտի անդրադառնանք այսօր։ 10-րդ համարը իջնենք Եվ 24 երեցները գահի առաջ գինային եւ երգրբակություն գնային Հավիդյանս Հավիդենից Գենթանի եղողին։ Եվ իրենց բսակները գահի առաջ կթողնեին, ասելով արժանի ես դեր, փառք ու բադիվ եւ զորություն առնելու։ Եվ որ 5-րդ գլուխը գասնենք եւ այդ կգշարունենք Հայտնության գիրքը, փառք, բադիվ եւ զորության հաջախականությունը Եվ փարապանության արդահայտությունները բազմանում են։ Այսինքն միայն 3 փառք օգտագործե։ Փառք, բադիվ, զորություն։ 5-րդ գլխում փառք, բադիվ, զորություն, իշխանություն եւ մենք դեսնենք հաջախականությունը գնալով բազմա, որքան ճանաչում ես Հիսուսին, ասում այնքան փարապանության դվյալները հոգիդ բազմանում է, աճում է։ Գսեիրենց բսակները անոր աչև գտնեին, փառք, բադիվ և զորություն գսեին, վասնզի ամեն բան տունը ստեղծեցիր, և քու գամքովդ եղան ու ստեղծվեցան, որոշ մեկնություններ կան, որ այսպես գսել, և քու փառքիդ համար ստեղծվեցան։ Գյանքի մեր ներգա և հավիդենական գյանքի ապրելագերբի եւ դիրքորոշման բանալին այս համարում մեջ է Ձննտոցից հայտնություն այս համարը բանալի համարն է որով կարող եմ ես ճանչնալ թե ինչի համար ստեղծվեցի մենք չստեղծվեցինք որբեսի մեզ համար ապրենք ծնվեցինք մոր գաթով սնվեցինք բադանի եղանք Համասարան ավարտեցինք, ընտանիք կազմեցինք, մեր դնդեսությունը հաստատեցինք, թորներ ունեցանք, հանգստյան թոշակի գնացինք, վայելեցինք մեր կյանքում բոլոր գուտակածը, ետքը մերանք եւ դարձանք որդերի գեր։ Սրա համար չստեղծվեցինք մենք։ Մենք ստեղծվեցինք իր կամքով Եվ իր փառքի համար Ինք գամեցավ որ դու ծնվես Ինչու գամեցավ որբեսի նրան փառավորեմ իմ կյանքովս Ես իրավունք չունեմ ինձ համար ապրել Նորից կարդամ Եվ երբ որ երկինք մտավ եկեղեցին Առաջին անգամ նման արդահայտություն գնեմ Դեր Փառքը, բադիվը, զորությունը քոնն է, վասնզի ամեն բան մենք ալ ներառյալ, տունը ստեղծեցիր, եւ քու գամքովդ եւ փառքիդ համար եղան ու ստեղծվեցան, կյանքս, սա նախապանն է միայն սիրելիներ, սա ուրիշ նյութ է, որի համար կարող է աբաքային սերդել, բայց ինչու համար եմ ապրում, իմ կյանքս փառք բերում է Աստծուն, ով ինձ ստեղծեց, սրա մասին մտածենք 24 երեցները Անցյալ գիրակի անդրադարձանք այս երեցների ինքնության մասին եւ Աստվածաշնչից Հայտնությունով անուն 21:9-ից 14 համարներում տեսանք, թե կարող է մատնանշել 5 դագարանի Հակոբ Նահաբեդի 12 ցեղերի որդիների անունները որ նշված է այնտեղ եւ նոր դագարում Հիսուսի 12 աշակերտները որ նաեւ նշված է եւ մենք այն եզրակացության եկանք որ ասենք կարող է լինել 5 դագարանի 12 նահաբեդները եւ նոր դագարանի 12 աշակերտները որոնք ներկայացնում են 5 դագարանի 5 դագարան Քրիստոսից առաջ Արթարների, անոնք որոնք Աստծուն հավատում են եւ ննջեցին, հիմա հայտնվում են երկնքում եւ նո Հիսուս Քրիստոսի հարությունից հետ հիմնված եկեղեցու աշակերտները նմանապես անոնց վարդապետությանը հավատացող եւ իրենց հավատքը Արաքյալների վարդապետության վրա հիմնող սուրբեր եկեղեցին, որը շատ դրամաբանական է, բայց այսօր մի քիչ ավելի առաջ պիտի գնանք։ Ըստ Հայտնություն Հովաննու ներողություն ըստ հայտնություն դեր Հիսուս Քրիստոսի որ ոչ Հովաննու Հովանես Առաքյալին ենք հայտնաբերում այլ Հիսուսին ենք հայտնաբերում Այս հայտնություն Տեր Հիսուս Քրիստոսի 5-րդ գլխի այս 24 երեցները եկեղեցին են ներկայացնում։ Որտեղից կիմանանք։ Այս 24 երեցների մասին կատարված խոսքերից կարող են գոմնորոշվել նրանց հստակ ինքնությունը։ Առաջին երեց բառը միայն եկեղեցվո առաջնորդների համար է օգտագործվում։ Եկեղեցական բնույթ ունի։ 5 դարանում երեցներ չկային, կային քահանաներ, 24 քահանայական տասկար։ Երկրորդ մնացորդացի մեջ կտեսնենք, երբ որ Սողոմոնը դաջարը գառուցեց, քահանայական տասը 24 խմբերից էր փականում։ Գար քահանաներ եւ գար քահանայաբեդ, երեցներ չկային։ Երեց ուրեմն եկեղեցուն է ակնարկում, բայց ավելի առաջ գնանք։ Երբ որ սերտում ենք այս երեցների նկարագրությունը, թե ինչ խոսք ունի Աստծո խոսքը, այս է տեսնում ենք, որ գսե ասում ջերմակներ հակած էին։ Հիմա որոնց մասին ասված է, որ ջերմակներ են հակնելու։ Ջերմակ հանդերձներ։ Սարդիգեի եկեղեցուն։ Հայտնություն 3:4-ը երբ որ գարտանք, Հայտնություն 3:4։ Հիմա միտքդ բեր, թե ինչպես ընդունեցիր ու լսեցիր 4-րդը։ Սակայն քանի մանցեր ունի Սարդիգեի մեջ, որոնք իրենց հանդերձները չաղդոտեցին եւ ջերմակներով բիդի բդդին ինձ հետ, որովհետեւ արժանի եմ։ Եկեղեցուն ուղված։ Ուրեմն եկեղեցուն մասին է այս երեցների մեջ բերված խոսքը։ Երկրորդ որոնց մասին ասված է, որ գահերի վրա են նստել, որ այստեղ ասում է, որ 4-ի մեջ, որ 24 գահեր կային եւ անոնց վրա 24 երեցներ նստել էին, որոնց խոստում է դրված, որ գահերի վրա պիտի նստին։ Հայտնություն 3:21-ի մեջ կտեսնենք ասիկա, Հայտնություն 3:21, ան որ գաղտե ինձ հետ իմ գահս պիտի նստի։ Լավոդիկեի եկեղեցուն։ Կսայստե բսակներ ունեին այս երեցները, և գահանային բսակները, և գահի առաջ կթողնեին, որոնց մասին ասվել է, որ գահեր բսակներ պիտի ընդունին։ Զմիրնյո եկեղեցուն, Հայտնություն 2:10։ Բնավ մի վախնար այն բաներեն, որոնք պիտի գրես, հաբա փանսարգուն, այսինքն սատանան, ցեզանից մեկ քանիները փանդը պիտի ցկե, որբեսի փորձվիք եւ դա սորնեղություն պիտի ունենաք, մինչեւ մա հավատարիմ եղիր ու ցեզի գենած բսակը պիտի դամ։ Բսակները եկեղեցու Զմիրնյոյի ամեն եկեղեցու խոստում մգար։ Հավատքի կյանքում փորձություններին, հաղթողներին բսակ է խոստացված, քիչ ետ կգանտրատարնանք։ Տեր Հիսուս Քրիստոսի գալուստը սիրողներին բսակ է խոստացված, հավատարիմ հովիվներին բսակ է խոստացված, հավատքի կյանքում հարադևողներին, վազողներին բսակ է խոստացված եւ այլն։ Քիչ հետ կանտրատանանք առանցին։ Շարունակենք այս 24 երեցների ինքնությունը։ 5-րդ գլխում Հայտնություն Տեր Հիսուս Քրիստոսի, գտեսնենք, որ այս 24 երեցները երգ էին երգում։ Երգ, հոգևոր երգ։ 5:9-ի մեջ նոր երգ մգերքեին, ասելով. Արժանի ես տուն այդ գիրքը առնելու եւ անոր գնիկները քագելու եւ վասնզի մորթվեցար ու քու արյունովդ մեզ զախու արիր Աստուծո համար ամեն ցեղը եւ լեզու եւ ժողովուրդները ու ազգը եւ մեր Աստծուն թագավորներ ու քահանաներ արիր, որբեսի երկրի վրա թագավորենք եւ գշառնագե։ Խնդրում եմ բջջային հերախոսերը անչադեք, շնորհակալ եմ։ Ուրեմն 24 երեցների երկած երգի բարերից ավելի հստակ է լինում նրանց ինքնությունը։ Վասնզի մորթվեցար գսեն։ Հիսուս ում համար մորթվեցա, մերավ զոհվեց։ Եփեսացիս 5:25-ը պատասխան կտա։ Եփեսացիս 5:25։ Այրեր սիրեցեք ձեր կանանց, ինչպես Քրիստոսը սիրեց եկեղեցուն ու իր անձը մատնեց անոր համար, ում համար եկեղեցուն համար։ Սապազում համարներից մեկն է միեմ մորտովեցարում եկեղեցու համար մերավ Քրիստոս գսեք քու արյունովդ մեզ զախու արիր Հիսուս ում իր արյունովդ զախու արավ Առաջին Պետրոս 1:18-ը գսե վասնզի մեզ քու արյունովդ զախու արիր ոչ թե մեր հայրերից մնացած բադվագան քարո այլ դեր Հիսուս Քրիստոսի թանկարժեք արյունով մեզ գսե աստծո քահանաներ արիր քահանաներ լինել խոստում ում է դրված Եկեղեցում Ա Պետրոսու 2:9 գսե վասնզի մեզ մենք թակավորական քահանայություն մնենք Աստուծո ընտանիքը Աստուծո ցեղից որբեսի գսե երկրի թակավրա թակավորենք խոստում դրված է որ պիտի թակավորեն երկրի վրա նույն համարի մեջ գսե եկեղեցուն Ուրեմն բոլոր երկի բարերը նրանց արդակին նկարագրությունը Ցույց է տալիս որ այս 24 երեցները եկեղեցին են, եկեղեցու ներկայացուցիչն են։ Այսինքն իմ փոքր նշում անեմ միգուցե ցեզի օգտակար կլինի։ Ողջ Աստվածաշնչում միայն 3 անձնավորություններ կան, որոնք միևնույն ժամանակ եւ թագավոր եւ քահանա են։ Առաջինն ով է Մելքիսեդեկը երկրորդը Հիսուս Քրիստոսը Հիսուս եւ թագավոր էր ըստ Հայտնություն 19-րդ գլխի նրա ազրի վրա գրված էր թագավոր թագավորած եւ ըստ Եբրայեցիս 7-րդ գլխի նաեւ քահանա էր Մելքիսեդեկի գարկի մեջ ուրեմն Մելքիսեդեկը եւ թագավոր էր Սաղիմի թագավորն էր եւ քահանա Հիսուսը եւ թագավոր եւ քահանա երրորդ անձը ով է որ եւ թագավոր եւ քահանան է Դու եւ ես եկեղեցին դրամասրես այնքան խորուն դժմարդություններ կա ասում են որ կարող ենք բացահայտել մեր ինքնությունը թակավոր ես եւ քահանա եթե Քրիստոսն իսկ անկիտ մեջ հիմա իմացանք ովքեր են այս 24 երեցները իրենց արդակին երևույթից ջերմականտերներ ակած են գահի վրա նստած են բսագներ ունին երկ մգերքեին որ մեզ համար մորթվեցար քահանաներ թակավորներ պիտ լինենք եւ այլն հստակ է որ եկեղեցին է սա ինչ է դեղի ունենալու երկնքում Եվ Քրիստոսի հավատարիմ եկեղեցին հափշտակվելով նրա գահի առաջ հայտնվելու անցյալ գիրակի ասացի որ ցես 3 Գլխավորապես 3 իրադարձություններ են դեղի ունենալու։ Առաջինը գահը պիտի դեսնենք եւ մենք այդ գահի առաջ պիտի կանգնենք աբագեղեն ծովուց այս կողմ։ Գահը նստած վրան հասպիս եւ սարդյոն քարերի երևույթ ուներ։ Շուրջը աբագեղեն ծով, որը նշում է իր սրբությունը գադարյալ, այսուհետ ուր դե ինքը բերենք, ելից քրքից, երբ որ խորանը պիտի գառուցվեր, քրիկ բղնցի ավազանը գար, որտեղ լողանում էին, մաքրվում էին, իրենց լվացման արարողություններն էին, աբագեղեն արձատյա ավազանը գար։ Այդ խորհուրդն է, երկնքում ինչ որ տեսնենք, խորանի բատկերն է Սրբությունն է, որ գմաքրե գսրբացնե, եւ մենք երկը անոր վրա պիտի կանգնենք, գսե անոր վրա կանգնած էին գսե, մենք այսօր այդ ժամանակ հին գտարանում աբագեղեն արձատյա ավազանի մեջ գլվածվենք։ Եփեսացիի մեջ գսե, դուք գսե մաքուրեք ավազանին ճրովը, որը ծովը աբագեղեն ծովը կներկայացնե ելից կրկի, ոն ծով գսե նրան բնակիրը։ Ուրեմն նայեցեք Հիմա մենք լվացվում ենք այս աբագեղեն ծովի մեջ ավազանի մեջ որը խոսքն է երկնքում մենք անոր վրա պիտի կանգնենք որը խոսքն է խոսքին վրա պիտի կանգնենք հիանալի է եթե նույն այդ աբագեղեն ծովը 16-րդ գլխում գսե աբագեղեն ծովը դեսա որ գրագով փորփոքված էր աստծո փարգությունն է դա 16-րդ գլխում գրել նույն բաները երեք սկիզբը ջուր է լվացում ենք յետքը դրա վրա կանգնում ենք յետքը այդ նույն խոսքով պիտի թադվին ամբողջ աշխարհը փորփոքած գրակ Գահը 24 սերեծներ, որ գներգացել են եկեղեցին, գահերի վրա նստած են այս գահի առաջ, ինչու համար բայց այս գահը, որի առաջ մենք գանկնելու ենք ոչ հավատացյալների գադարած կործերի, ներգա կյանքում մեր գադարած կործերի եւ մեզի վստահված դաղանթների, շնորհների, բարքևների օգտագործման համար հաշվետվություն բանջվելու եւ վարչադրություն հատուցանելու գահն է։ Շեշտեմ, որ այս գահի առաջ կանգնողներ ոչ թե թադաբարդության վճիր են ստանալու, ոչ, այլ իրենց կատարած գործերի համար վարձատրություն, բսակ եւ այլն։ Հռոմեացի 8:1-ը գսեւ 8-րդ գլխի առաջին համարը գարտան, իսկ արդ թադաբարդություն չկա։ Քրիստոս Հիսուսի մեջ եղողներին։ Շատեր այստեղ գանկնում են, բայց նախատասության գեսն է սա, պետք է շարունակենք, որոնք մարմնավոր գերբով չեն վարվում։ Կարող է դու ասես, ես Քրիստոսի մեջ եմ, ուրեմն պիտի գանկնեմ այս գահի առաջ, վարձատրություն եւ փառք ստանալու։ Ոչ, եթե մարմնավոր գերբով չեմ վարվում, բայց եթե հավատացյալ եմ համարում ինձ, Քրիստոսի եկեղեցու անդամն եմ համարում ինձ, բայց մարմնավոր գերբով եմ վարվում, ընդդեմ չեմ գանկնում, թադաբարդության դագ եմ ընկնում։ Սա շատ կարևոր է, սիրելիներ։ Եթե Քրիստոսի մեջ ես եւ ադում ես մարմնավոր գործերը, թեև դրանց մեջ կարող ես բռնվել մեկ-մեկ կամ հաջախ, բայց անմիջապես այս գահի առաջ, հիմա շնորհած գահի առաջ գալիս ես ասում ես դեր ներիր ինձ, մարմնավոր գերբով արդահայտվեցի, խոսացի, նայեցի, երևակայեցի, գործեցի, ներիր ինձ։ Դու գալիս ես հետ այս օղագում, ապակեղեն, այս արձատյա ապազան լվացվում ես, ուրեմն սա հստակ լինի։ Ուրեմն այս գահի առաջ կանգնողներ վարձատրություն եւ հաշվետվություն բանջվելու եւ դալու առիթն է։ Ա Կորինթացիս 3:11-ի մեջ գարտանք հետեւյալը. եթե մեկը այս հիման վրա շինելու կործած է ոսկի, արձատ, բադվագան քարեր, փայտ, խոտ եղեք, ամեն մեկուն կործը հայտնի մի դլա, քանզի օրը որ օրը այս օրվան մասին է օրը Երևան պիտի հանե ինչ որ ես գնեմ որ կամ տուն գնես ոսկի արձատ բադվագան քարերի փաթեթում կամ փայտ խոտ եւ եղեք փնությունը գգրեն եւ գրագով պիտի փորձվի ամեն ոսկին արձատ եւ բադվագան քարերը գրագին թիմանում են Իսկ փայտ խոտ եղեքը լուցկին դվեցիր աչողություն, խորոված ես անում վրա մի հեն։ Հռոմեացի 14:10 գսե, վասնզի ամենքս Քրիստոսի ադյանի առջև պիտի գանկնենք, ամենքս ես էլ։ Բ Կորինթացիս 5:10-ի մեջ գսե, վասնզի պետք է որ ամենքս ալ Քրիստոսի ադյանին առջև ներկայանանք, որբեսի ամեն մեկը իր մարմնովը ըրացներուն փոխարենը առնե, ինչ որ գործեր է թե բարի եւ թե չար։ Չորեքշաբթի օրը Թերենիկ եղբայրը շատ հետաքրքրական թրվակ մտածեց, երբ որ Գերմանիայում էր գտնվում վերջերս եւ հանդիպեց այդ մարդուն գերմանացի, սավես Հայաստանը շատ կսիրեմ, Հայաստանի գործը շատ կսիրեմ եւ այդ եւն եւ Թերենիկ եղբայրը շատ տիպուկ հարց մտավ, երբեք չէր արել ըստ իր վկայության եւ ոնց ասեց, ինչ կանես դալու Հայաստանի գործի համար։ Կորցնական բան առաջարկեց։ Գմգմած ասավ, երբ որ մեռնեմ, գմեռնեմ, թաումիս յետ, եթե մի բան մնա հոն, որ ժառանգորդներ կան, մի բան կնվիրեմ Հայաստանին, շենք մգուտամ սիեփ եւ ինչ որ։ Նայեցեք ինչ ասում Աստծո խոսքը։ Մեր մարմնի մեջ, այսինքն գենթանի ցանկում մեր գդարած կործերի փոխարենը բիդարնենք։ Եվ որ ողջ եմ, ունեցված կունիմ, առողջություն ունիմ, մտածելագերբս առողջ է, Առողջ վիճակում, գենցանի կյանքիս մեջ, երբ տակավին շնչում եմ, այդ ժամանակ արած կործերիս համար հատուցում իդ ստանամ, որտե երբ որ մեռնեմ, ժառանգս կթողեն եւ դա ուրիշ հարց, դրա մասին Տերանի եղբայրը շատ լավ բան ասեց, եթե մեկը գուզե իր մահից հետ գդակը թողնե Երևանի հայ եղբայրության եկեղեցու, մենք սիրով կընդունենք, լսեցիք, այո, բայց հարցը գենցանի ժամանակն է։ Եվ ողջ եմ, երբ որ հիմա ունիմ Եվ ինձ մեկը գդրեմ գուդամ դիրոջս, ամեն մարմնով հունարենը գսե գենցանի եղած ժամանակս, ողջ, սա նշումն էր, Գորնթացից 4-5-ը գսե, այն անեն ամեն մեկուն քնահատությունը Աստուծն է բիդլա, այս ժամանակն այս բոլորը հոս է, հոս 4-ի մեջն է, եւ գահի առաջ ենք ընկնում ամեն այդ ժամանակները այս օրվա մասին են ագնարկում, այն անեն ամեն մեկուն քնահատությունը, բրավո Abris, yepari, havadarim zaras. Tüm var kiç pani meç havadarim yegar. Hima kezi şat paneru rabidin estetserim. Asfas bidikin ahadimes. Yeprayt svets dası gıse kanzi asfas aniravçe vor serkord zmorna. O ayn sere vorir anvana hamar tsüç davik yev surperun zarayetik u gızarayek. Surperek. İrar zarayeng, evip irar gıt zarayeng, asvat içim orana. Ays pajak mı ciri hamar vor kezi devi, orinç devetsir, astuzovkov grantsvume. Petes guşerek ye for bahçur gusen, yerman çurçidak vor lezun ayri. Matyos ksaningi meçer gse, abris pariyev havadarim zaras. Այս եմ շատ կարևոր ճշմարտությունը կա, Աբրիս, Փարի եւ Հավադարիմ Զարաս, Թուն որ քիչ բանի մեջ Հավադարիմ եղար նայեցեք, քեզ շատ բաների վրա պիտի իշխանություն տամ, նստեցնեմ իշխանություն տամ, սա հազարամյակի եւ աբակա հավիտենականությունում ստանձնվելիք բաշտոնների մասին է Abaka havidenaganutsyunum nor ashkharner en linelu nor anhamar ashkharner chmoranank vor mahchi linelu hazaramyagi angehedo mian znunt e linelu shudov ashkhar ays ashkhara ltsvelu e dra hamar asvats yes havadum em ըստ Աստծո խոսքի որոշ համանը նոր աշխարհներ է ստեղծվելու դրա համար է որ միջանցյալ Գիտնականները հայտնաբերել են, որ մեր աշխարհը շրջապատող անչրբեդը, դիեզերքը, universe-ը ամեն մեկ վարյան մի քանի հազար մղոն ընդարձակվում է։ Մեր դիեզերքը ամեն մի քանի վարյանը մեկ մի քանի հազար մղոն ընդարձակվում է ինչու համար։ Բաչարմոնի Աստված Ըստ իմ կարծիքի Աստված նոր աշխարհներ պիտի ստեղծի, որտեղ միայն սրբություն եւ արդարություն է դիրելու, մահ չի լինելու, եկեղեցին դիրաբեդուլի է ոչ աշխարհն ու դիեզերքը, նոր աշխարհների վրա բաշտոններ պիտի փաշխվին։ Դրա մասին հետո կխոսենք։ Միայն նկատի ունեցեք, ինչ է սպասվում մեզ։ Բսակներ Աստվածաշնչում, որպես 24 երեցները մի քան անգամ ասել բսակների մասին է խոսքը գնում, բսակներ ունեին, բսակները հանում էին, գահի վրա նստողի առաջ էին դնում, բսակներ, Աստվածաշունչը բսակների մասին շատ է խոսում, Աստվածաշունչում գիտեք քանի բսակների մասին խոսք է գնում, Քանի տեսակ բսակներ կան։ Շատ ավելի։ 6 ավելի։ 7 սիր գարիկ ավելի։ Տերնիկը որ քանա տեսակ կլինի։ Հաճի սիր։ Թվեր մի կցեք։ Որտեղ գրված է 24 բսակների։ Տեսակ բսակների մասին ենք խոսում։ Տեսակ, քանի տեսակ։ Չափ չոկրեմ 12 դարբեր բսակների մասին է խոսում։ Դրանցից 5-ը, որ ասեցիք շիդագեք, եկեղեցում պիտի դրվի, բայց կան 12 դարբեր բսակներ, շատ արագ անցնեմ, առաջին բսակի մասին, որ կգարտանք, կտեսնենք Սամոս 21-ի մեջ, երբ որ Աստված Դավիթ թագավորին գսել ոսկե բսակով օժտեց, կա ոսկե բսակ, Դավիթին դրվեց այս բսակը, մուրթկեին դրվեց ոսկե բսակը, այս բսակը դնում էին մեծ քահանայապետները 24 երեցներ այս ոսկե բսակը ունեին եւ նաեւ Հայտնություն 14-ի մեջ կտեսնենք Հիսուսը, որ ոսկե բսակ ուներ իր գլխին։ Սա մեկ տեսակն է։ Երկրորդ տեսակը շնորհած բսակի մասին գխոսի։ Այսինքն մենք կտեսնենք Արագած 4:9-ի մեջ։ Անոնք որոնք իմաստուն են, շնորհած բսակ են ստանում։ Երրորդ բսակի տեսակը Badvo bsagne, harkanki, badvo bsagı, vor Aragats 16:31-ի մեջ կտեսնենք, անոնց համար է այս բսակը դրվում, որոնք ջերմակ մազեր ունին իմնվան։ Գսե ձերին ջերմակ մազերը իրեն badvo bsagեն։ Ես ունիմ այդ բսակից սաղ ջերմակ են, badvo bsag Hargek. Amalya kurnavne. Amalya çe? Şidagat seysen kam seranuna. Saveda. Yes efor pokre, şaderet bidimanank. Libananum. Efor avtobusov der bidignayink. Kam inçor mi sıra, tahliç, inçor mi de. Efor mer dznoner me sovratsrel en vor. Efor desnes mege vor jermak mazuni vodki kankni. Avtobusից գանքնի, թո մեծ ջերմակ մազ ունեցողը նստի։ Հարկ, այդպես չէ, ջերմակ մազ ունեցողներին հարգենք։ Եկեք մենք այդ ավանդությունը իդ վերականգնենք։ Բադվո բսակն։ Իդ ուրիշ բսակ մնա, որ Արագած 12:4-ի մեջ գտել, լոկ բսակ է սա։ Գիտեք, որոնք են այդ բսակները։ Մեր գողագիցները։ Գսե Արաքինի գինը Բսագե իր ամուսնում, մեր գլխի վրա դեղ ունեն այսինքն, շաքեն, իմ բսագս, գարդան մի վարյան, Արագած 12:4, Արսեն եղբայր, Արագած 12:4-ի մեջ է, այո, Արագած, Սամոսած, Արագած 12:4, Արաքինի գինը իր էրգանը բսագն է, 12:4-ի մեջ է, Arakini gine basagne iramustun. Yetke uriş basagmanaga Aragats 17:6-ի մեջ կսե թորնիկները իրենց բաբիկների բսակն են։ Բաբիկներ, դադիկներ եթե ունեք թորնիկներ, այդ թորները ծեր բսակն են։ Զգուշ եղեք այդ բսակը ո՞նց եք մշակում, որովհետեւ ծեր գլխի վրա դնեք յետքը։ Կարողանաք բարձանքով քայլել ծեր թորների համար։ Հինգերորդը ուրախության բսակ մգա, Փիլիպպեցիս 4:1-ի մեջ Պողոս առաքյալը դուք իմ ուրախությանս բսակն եք։ Երբ որ հավատացյալներ հավատքի կյանքում քայլում են, ուրախանում եմ, ես էլ կարող եմ ասել դու եք իմ ուրախությանս բսակն եք։ 6-րդ բսակ մնալ գա, որը հբարդության բսակ է գոչվում, Եսայա 28:1-3, կսե հբարդության բսակ մգա, քայլում է դեսում ես, որ իր վրա բսակ մգա, հբարդության, իր խոսվածքը, նգարակիրը, քայլվածքը հբարդ է, հբարդության բսակն է դրել, ոնց շիդականում եմ, հբարդության, խոսքերը հբարդ, քայլվածքը հբարդ, արդահայդությունները կորոս հբարդ, դեր հերուդար այս բսակը ինձանից եւ բոլոր մեզանից 7-րդ բսակ մնալ գա Մատթեոս 27-ը մեկ հոգի օգտագործեց այս բսակը փշերեն բսակը Հիսուս նշված Աստծո խոսքի մեջ 8-րդ բսակը անեղծանելի բսակն է այսինքն մնայուն բսակ երբ որ այդ բսակը դրվեց գլխիդ ել մեկը չի կարող անել Առաջին Կորինթացիս 9:24-ից 25-ի մեջ կտեսնենք։ Հիմա այս 5 բսակները, որ հիմա եկան, այս 5 բսակները, իմաստնավորի այդ բսակներն են, որոնք մենք ստանալու ենք աբակային, երբ որ այս գահի արջև կանգնենք։ Սա այն բսակն է, որ ստանում են նրանք, ովքեր հավատքի պայքարի մեջ հավատարմորեն գվազեն։ Զոհողության երթալով եւ իրենց աշխարհիկ ժամանակավոր ցանկություններին վերջ տնելով մնայուն բսակ 9-րդ բսակը բարձանքի եւ ուրախության բսակն է Ա Թեսաղոնիկեցիս 2:19-20 եւ Դանիել մարգարեթյան 12-րդ գլխի 3-րդ համարում գտեսենք ասի հավատարիմներին է դրվել անոնք որոնք հավատարիմ են Havatki yankum Hisusi dimats. Şad aragemansnum. Dasterot bısaga genats bısagne. Hagopos mek das nergu imeç kdesten. Haytnutyun yerek das nevet. Yev haytnutyun yergu das imeç. Asiga nahadagvoneri bısagne. Anok voron Kristosya mariyets yanka gıtanen. Yev gnahadagvin genats bısag bidi istanan. Dasnamegerot bısaga artarutyan bısagne. Yegrot Timoteos 4:8 imeç kdesten. Այս պսակը դրվելու անոնց, որոնք սիրում են, որդերը շուտ կա, շուտ հայտնվի, սպասում են, իրենց գենտրոնացումը երգինքն է։ Արդարության պսակ։ Եվ վերջին պսակը, 12-րդ պսակը, պարած անթարամ պսակն է։ Առաջին Պետրոս 5:4 Եվ այս պսակը դրվելու է հովիվներին, ավետարանիչներին, Աստծո ծառայողներին։ Եվ հավատարմապար կքարոզենք, վարդապետորեն կքարոզենք, ճշմարտությամբ կքարոզենք։ Այս պսակը պիտի ստանանք։ Եվ ավարտենք։ Լավ ստացանք պսակներ։ 1, 2 կամ 5 տեսակներ ստացանք։ Եվ հավատարիմ էի, եվ վազում էի, եվ սիրում էի դերոջ կալուստը, եվ այդ 5-ն ալ ստացա, կամ 3-ը, կամ 1-ը, պսակը ստացանք։ Հետո ինչի համար է այդ պսակը։ 24 երեցները գսե իրենց գլխից պսակները հանեցին։ 24 երեցները գահի արջև ինգան Եվ երկրպագություն գնային Հավիդյանս Հավիդենից կենթանի եղողին Եվ իրենց պսակները Գահի առաջ կթողնեին եւ գսեին արժանի ես դեր դու արժանի ես ես արժանի չեմ Եթե այս բսակը ստացա նրա համար որ դու ինձ օգնեցիր դու ինձ հավատտվիր դու ինձ հավատարմության մեջ սորվեցուցիր եւ ինձ դվիր բսակ եւ վերցնում եմ այդ բսակը եւ գահի առաջ եմ թողնում ասում դեր դու ես արժանի ես ոչ ոչ դեր քոնն այդ բսակը Փարք բադիվ Zorutun, yergrbakutun, harstutun, ammen pammen konne. Yes voçinç. Yes voçinç der. Yerani te poloras. Basakma stanank. Vorbesi, ոչ թե մեզ համար. Կարողանամ հանել այդ բսակը եւ դիրոջ այդ Գահի աբագեղեն ծովի վրա տնեմ եւ ասեմ դեր քեզ պսակը քեզ դեր Ինչ ամոթ պիտի լինի առանց պսակ մստանալու Այդպես պիտի լինի որ գսե շադերու կորձը պիտի այրի փայտքոտ եղեք եւ գսե իրենք պիտի ազատին որպես թե գրագե ազատված Մենք գաշիտ ոնց որ պիտի ազատվի չեմ ստանալու բսակ ծերնունային գանքնելու եմ դիրոջս առաջ ամփոփ հավիդենականությունը այս փիձես այս բագասը մինուսը վրասը գրելու ես ոնց չի կարողացա այդպես ապրել որ Հիսուսից մի հատ բսակ մտայի ապրիս եւ բարի հավատարիմ ծառա Դերը շնորհքն է սիրելներ։ Կյանքը կարճ է, փուչ եւ թադարք։ Թեև լինես երիտասարդ եւ կամ լինես հարուստ առողջ եւ կամ ունենաս փառք մի ամբողջ։ Հիսուսը կյանքի ողջ իմաստը նա է փառք պատվի արժանին։ Այս ժամանակավորը սիրելիներ անցնելու է, լավ դնդեսենք, իրականը գալու է։ Հիսուսի առաջ պիտի գանքնիմ և ես իր շնորհքով և դու իր շնորհքով։ Ունենանք մի բսակ նրան նվիրելու։ Եվ այդ բսակը գիտեք ինչ է սիրելիներ, գլինի մեր օժիդը։ Մենք հարցնենք, նա պեսան է։ Հարսը առանց օժիդի պեսայդունը գերտա։ Հալեբում հարս չեն դար այդպես մարդուն, չէ, այդ բանչի պերի, ոս ար այդպես է, հարսը առանց օժիդի գերտա, գարիկ, չէ, պիտի օժիդ ունենամ ես, նայեցեք, բսակները վերևում են ամեն մեգուս, ես այսպես եմ գարձում, իմ հավատքս, որ բսակը հոն է, բայց բսակի վրա դեղատրվելի քարերը այստեղից եմ ուղարգում, իմ հավատարմությամբ, իմ սուրբ կյանքով, իմ առողջ քրիստոնեական ապրելակերպովս, վարդապետորեն քարոզելով, եւ որ այս գանքը գաբին քարեր գերտանուն, գմեխի Հիսուսոն, ամոր ոսկերի չեք ասկրա այս բոլորը։ Դերը շնորհքն եկեք աղոթենք սիրելիներ։ Տեր Հիսուս, չեմ սպասի, որ գահիդ առաջ կանգնիմ այդ երգը երգելու համար, այս վարգյանից, ինչքան որ հնքունքներիս մեջ շունչ գփչե, ինչքան որ թոքերիս մեջ շունչ կա, կուզեմ երգել և քարոզել և ապրիլ, Փառք, բադիվ, զորություն, երկրպագություն, հարստություն, օրհնություն, մեծափառություն միայն քոնն է Տեր։ Կխոնարհենք քո առաջ։ Տեր, լսելով, տեսնելով այս բոլոր իրադարձությունները, որոնք շուտով երկնքում տեղի պիտի ունենան, օգնիր ինձ, օգնիր ինձ, Օգնիր մեզ, ով Տեր, այդ հայացքով և հոգով ապրել երկրի։ Ստանալով բսակ կամ բսակներ, դեղատրելու ապագեղեն ծովի վրա, որոնք սահելով, գահիդ արջև պիտի կանգնին, արժանի ես Տեր, և միայն դու ես արժանի, օգնիր այս լույսով ապրել, փառքիդ համար, ամեն։